Ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը փորձում է Ղարաբաղյան պատերազմի արդյունքները ավելի ճոխացնել։ Նոյեմբերի 17-ին Իլհամ Ալիևն այցելել է Ֆիզուլի և Ջաբրայելի շրջաններ և ընդգծել այդ տարածքներում ենթակառուցվածքների առաջին հերթին ավտոճանապարհի շինարարության մեկնարկի մասին։ Նա ասել է, որ կառավարությունը 50 միլիոն մանաթ է հատկացրել Մերձարաքսյան Ահմադբելի բնակավայրից դեպի Ֆիզուլի և Շուշի ձգվող ճանապարհի կառուցման համար։ Ալիևը նաև կոչ արել Հայաստանին ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջական և նշել, որ ապագայում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ ոչ մի քննարկում չի կարող լինել։ Ղարաբաղ bizim dir, Ղարաբաղ Azerbaycan dir։ Ալևի արտահայտած հիմնական դրույթները մեծ արձագանք են գտել մերձիշխանական շրջանակներում։ Նորից վերաբացվել է Հայաստանից միլիարդների փոխհատուցում պահանջելու թեման։ Ադրբեջանում հայտնի իրավաբան Ֆուադ Աղաևը, որպես հիմնավորում բերել է Յալթայի կոնֆերանսի արդյունքները, որով Գերմանիան պատերազմի հետևանքով ֆինանսական պարտավորություններ էր ստանձնել։ Իսկ պետական մեդիա հարթակները Ադրբեջանի տարածքային ամբողջականության համատեքստում են լուսաբանել Վլադիմիր Պուտինի նոյեմբերի 17-ի ասուլիսը, որտեղ նա անդրադարձել է Լեռնային Ղարաբաղին։ Ներքին լսարանին մատուցվել է Պուտինի կոնտեքստից կտրված այն միտքը, թե միջազգային իրավունքի տեսանկյունից Ղարաբաղը Ադրբեջանի անբաժանելի մաս է կազմել։ Սակայն, որքան էլ պետական քարոշչամեքենան ցույց է տալիս Ադրբեջանի հաղթանակը, ընդդիմությունը չի գոհանում պատերազմի արդյունքներով, մասնավորապես ռուս խաղաղապահների ներկայությունից հետո։ Քաղաքագետ Իլհամ Իսմայելը նշել է, որ եռակողմ համաձայնագիրը շահավետ չէ Ադրբեջանի համար, քանի որ այն ապահովել է միայն ռուս խաղաղապահների ներկայությունը և Թուրքիան համաձայնագրի մաս չի կազմել, սակայն նա հույս է հայտնել, որ շուտով Ադրբեջանում կլինեն նաև թուրքական զինված ուժեր, որոնց գտնվելու ժամկետները կարելի է երկարեցնել և դրանով հակակշռել ռուսական կողմին։ Ռուս խաղաղապահ ուժերի ներգրավվածությունը Լեռնային Ղարաբաղում հարուցել է նաև հասարակական դժգոհություն։ Նոյեմբերի 17-ին Բաքվի փողոցներում հակառուսական բողոքի ցույցեր են տեղի ունեցել։ Ցուցարարները ծածանելով Ադրբեջանի և Թուրքիայի պետական դրոշները իշխանություններից պահանջել են ռուսական բանակի փոխարեն տեսնել թուրքական ուժեր։ Մինչ Ադրբեջանից հնչում էին հակառուսական արձագանքներ, նոյեմբերի 17-ի երեկոյան Թուրքիայի Միլի Մեջլիսը հաստատել է երկրի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի առաջարկած օրինագիծը Ադրբեջան-Թուրքական զորքեր ուղարկելու մասին, որին կողմ են քվեարկել երկրի 4 հիմնական կուսակցությունները։ Թուրքիայում հայտարարել են, որ զինված ուժերը 1 տարի ժամկետով տեղակայվելու են Ադրբեջանում տեղակայվելի ռուս-թուրքական համատեղ կենտրոնում։ Ուշագրավ է, որ թուրք պատգամավորներից Ահատ Անդիջանը առաջարկել է մշտադիտարկման շրջանակներում Ադրբեջան ուղարկել նաև թուրքական ԱԹՍ-ներ։ Թուրան գործակալությունը Միլի Մեջլիսի օրինագծի ընդունումը համարել է պատմական և նշել է 102 տարվա դադարից հետո թուրք զինվորի մուտքը Ադրբեջան։ Թուրանը պատմական ակնարկ կատարելով դեպքերը համեմատել է Ադրբեջանը բոլշևիկներից փրկելու հետ։ Թուրքական մեդիադաշտում ակտիվորեն քննարկվում է թուրքական անօթաչու թռչող սարքերի արդյունավետությունը։ Նշվում է, որ դրանք հաջողությամբ գործարկվել են Սիրիայում, Լիբիայում և հատկապես Լեռնային Ղարաբաղում։ Միլի հետ պարբերականը նոյեմբերի 18-ին հաղորդել է, որ բայրակթարները բավականին լուրջ մարտահրավեր են նաև Հունաստանի համար, որը ստիպված է լինելու դրանց հակազդել F-16 կործանիչներով, որոնք ըստ պարբերականի ոչ միայն անարդյունավետ են, այլ նաև ծախսատար։ Հատկանշական է, որ թուրք-հունական լարվածությունը շարունակում է պահպանվել հիմնականում Կիպրոսի հիմնախնդրում։ Բացի այդ, Թուրքիան բավականին սուր է ընկալել այն փաստը, որ ամերիկյան կողմը, ի տարբերություն Անկարայի, պատրաստակամություն է հայտնել F-30 ռազմական կործանիչներ մատակարարել Աթենքին։ Վերջին հանգամանքը, որը վաղուց հանգեցրել էր թուրք-ամերիկյան հարաբերությունների լարվածությանը, կրկին իր մասին զգացնել է տվել։ ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն, որը նոյեմբերի 17-ին աշխատանքային այցով գտնվում էր Ստամբուլում, այդպես էլ չի հանդիպել երկրի նախագահ Էրդողանին, այլ միայն ընդունելության է արժանացել Ստամբուլի հունական թեմի առաջնորդի նստավայրում։ Թուրքական կողմը Էրդողանի հետ չկայացած հանդիպումը պատճառաբանել է նախագահի խիստ զբաղվածությամբ, ինչը մեծ աղմուկ է բարձրացրել մեդիադաշտում։ Դրանի պատասխան Մայք Պոմպեոն ընդունել է երկու երկրների միջև առաջացած որոշ անհամաձայնությունները, հույս հայտնելով, որ Թուրքիան իրեն ընդհանուր գործընթացներից դուրս չի զգում։